Ողջույն Հայաստանի շուրջ ալևս անվտանգային նոր միջավայրը, օրինակ Ռուսաստանն ու Թուրքիան ունեն շատ սերտ ռազմաքաղաքական հարաբերություններ, այս պայմաններում Հայաստանը ինչ պետք է վերանայի իր անվտանգային եւ պաշտպանական ռազմավարություններում, Ազատության հյուրն է ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, բարև ձեզ պարոն Քոչարյան, շնորհակալություն հրավերնելու համար։ Պարոն Քոչարյան, երեք կառավարության նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուշագրավ հայտարարություն արեց, մեջբերեմ հայկական կողմը Թուրքիայի նախագահի հայտարարություններում տեսնում է Հայաստան-Թուրքիա հարաբերությունները կարգավորելու հայ-թուրքական երկաթուղային եւ երկաթուղին ու ճանապարհները վերագործարկելու մասին խոսելու հնարավորություն։ Նախորդ օրերին Հայաստանի վարչապետը Թուրքիայի նախագահը մի քանի այսպիսի հայտարարություններ են արել, որ հնարավորություն կա վերականգնել հարաբերությունները, վերսկսել հարաբերությունները, որքանով է սա իրատեսական։ Դա անհրաժեշտ իրատեսական դաշտում պետք է տեսնել, որովհետև պատերազմից հետո վերջին հաշվում մենք պետք է գիտակցենք, որ պետք է նաև հակամարտող կողմի հետ ունենանք հարաբերություններ զրույցների առաջին տեսքով։ Եվ այդ զրույցները պետք է դառնան այն հարթակը, որից հետո մենք պետք է գտնենք այն ձևաչափը, որտեղ տարիներով, տասնյակ տարիներով հարյուրամյակով կուտակված խնդիրների լուծման բանալին գտնենք։ Եվ այդտեղ կան խնդիրներ, որտեղ Թուրքիայի նախագահը տեսակետ էր հայտնել եւ մեր հանրապետության վարչապետը նետած ձեռքին պատասխանեց, որ կարելի է խոսել այս հարցերի շուրջ։ Խոսելը միս ցանկալի է, որովհետև առանց խոսել ոչինչ չի մնում, կամ թշնամանքը խորացնել, կամ կրակել։ Իսկ խոսելով մենք կարող ենք մոտենալ այն խնդիրների լուծմանը, որտեղ կարող ենք նաև հրադադարի ռեժիմը պահպանելու տիրույթում իրականացնենք այն հերահարցերը, որը միտված է խաղաղությանը։ Դուք համարվում եք այսպես անվտանգության ոլորտում իշխանության բարձրաստիճան ներկայացուցիչներից մեկը։ Ես ուզում եմ հասկանալ, այ նման հայտարարություններ, երբ որ հնչում են Հայաստանի վարչապետի կողմից, Թուրքիայի նախագահի կողմից, նման կարճ ժամանակահատվածում նման կարգի հայտարարություններ, այս պարագայում արդյոք նշանակում են, որ արդեն իսկ ինչ-որ գործընթաց կա, ինչ-որ բանակցություններ կան Հայաստանի ու Թուրքիայի միջև, քննարկումներ կան։ Ես չգիտեմ ուղղակի բանակցություններ տեսանելի կան թե չկա, բայց պատերազմից շատ կարճ ժամանակ անց ազգային ժողովի հայտարարությունների ժամին նման տեսակետ ես հնչեցրել եմ հայտարարությունների տեսքով, որ պետք է խոսելու հնարավորությունը չմերժենք, եւ դրանից հետո սկսվեց տարապ քննադատությունների բավականին լայն շրջանակ, նաեւ ազգայնական մեր դաշտի քաղաքական գործիչների կողմից, կառույցների, կուսակցությունների, բայց վերջին հաշվով ցանկացած իշխանություն, եթե ցանկանում է մոտենալ խնդրի խաղաղ լուծման, նա պետք է սկսի հակամարտող մյուս կողմի հետ զրույցներից, եւ վերջին հաշվով նույն առաջին պատերազմի ժամանակ մենք եւ պատերազմում ենք եւ երկաթգիծներ աշխատում, եւ այդ ընթացքում մենք նաեւ խոսում էինք, եթե լինում էր դրվագներ, որտեղ կային նաև մարդկային զոհեր, նաև փոխանակման խնդիրներ էին լուծում, առանց խոսել դրանք հնարավոր չէր։ Նույն Նախիջևանի հետ կապված, ինչև 92 թվականը երկաթգիծը աշխատում էր, եւ եղավ մի դեպք, երբ որ լարվածությունը այնքան ուժեղացավ, որ արտակարգ դրություն մցվեց Մեղրի շրջանում, եւ խնդրի լուծման համար այդ արտակարգ դրության պայմաններում կարողացան գտնել լուծումներ Նախիջևան իշխանությունների հետ, հետա էր Արևելյանը խոսում էր Աշոտ Մանուչյանի հետ, Մամեդովի հետ խոսում էի ես, արտակարգ դրության ռեժիմի պայմաններում երկաթգծի անվտանգ գործունեության հետ կապված միջոցառումները հնարավորություն տվեցին դեռ տևական ժամանակ շահագործել երկաթգծը, մինչև որ եկավ այն պահը, որ այլևս շահագործելը դարձավ անհնարին, որտեղ պատերազմի ամբողջ ծավալը սկսեց մեծանալ։ Ուզում ասեմ, խոսելը միշտ լավ է, եւ խոսելուց առաջ բնականաբար դրանից առաջ նախորդում են տեսակետների ճշտման հնարավորություններ, բայց դա արդեն այն դաշտն է, որին ես չեմ տիրապետում, դա դիվանագիտական խողովակներն են կամ միջնորդավորված խողովակներն են, բայց հնչել է հրապարակային տեսակետ Թուրքիայի նախագահի կողմից, եղել է հրապարակային պատասխան Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից։ Այստեղ պարզապես պետք է տեսնել այն հեռանկարը, որը մեզ, մեր ազգային շահերը չոտնահարելով մենք գնանք որոշակի խնդիրների լուծման։
Կառավարության գործնեության 21-26 թվականների ծրագրի համաձայն վերանայվելու է Հայաստանի ազգային անվտանգության ռազմավարությունը, ռազմական դոկտրինը, պաշտպանական պլանը մշակվելու։ Հիմա ես ձեզ ուզում եմ ընթերցել մոտավորապես 1 տարի առաջ ընդունված, 20 թվականի հուլիսին ընդունված Հայաստանի ազգային անվտանգության ռազմավարությունից մի հատված. Թուրքիան կդադարի անվտանգության սպառնալիք լինել մեզ համար այն դեպքում, երբ կվերանայի Հայաստանի և հայ ժողովրդի հանդեպ իր ոչ բարիդրացիական քաղաքականությունը։ Ճիշտ ենք հասկանում, որ նոր ռազմավարությունում, Հայաստանի նոր անվտանգության նոր ռազմավարությունում, նոր այսպես պաշտպանական, արտաքին քաղաքականություն, Թուրքիան այլևս չի դիտվում որպես սպառնալիք։ Խոսքը գրում է Թուրքիայի որպես սպառնալիք կամ ճշնամանքը կառավարելու մասին։ Եվ վերջին հաշվով ռազմավարական դոկտրինը այսօր հետպատերազմյան առաջացույցն է, որտեղ իրողություններ են փոխվել, թե արտաքին քաղաքական, թե պաշտպանական, թե անվտանգային մեր խնդիրների լուծումների առումով, եւ բնականաբար այդ ռազմական դոկտրինը պետք է իր մեջ ներառի այն իրողությունները, որ այսօր արձանագրված են, նաեւ այն իրողությունները, որ հնչեցրել է պարոն Էրդողանը, եւ այն արձագանքը, որ հնչեցրել է հանրապետության վարչապետը։ Բայց դա երկար ճանապարհ է, ճանապարհը անցնելու համար Հայաստանը եւ Թուրքիան բազմիցս փորձեր արել են, այլ ֆուտբոլային դիվանագիտություն, այլ հանձնաժողովներ, հա, որոնք աշխատում էին այսպես քողարկված հանրությանը ոչ շատ հասանելի ձևաչափերով հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման, դրանք խնդիրներ են, որոնք մեկ օրվա լուծում չեն պահանջում, դրանք այն պահանջներն են, որը որ նախկին դոկտրինում նշված էր, Թուրքիան պետք է վերանայի իր շատ մոտեցումներ, բնականաբար այդ մոտեցումները վերանայելու համար պետք է նստել խոսել, եւ այս առաջին իսկ արձագանքները պարոն Էրդողանի եւ արձագանքը պարոն Փաշինյանի բերում են նրան, որ այդ խոսակցությունների հենց տրամաբանության մեջ կարելի է գտնել մեր պաշտպանական դոկտրինի այն նոր ձևաչափը, որտեղ մենք տեսնում ենք, տեսնելու ենք կամ ուզում ենք տեսնենք Թուրքիայի որոշակի մոտեցումների փոփոխություններ։ Այս դեպքում դոկտրինի մյուս կետերը համահունչ կլինեն դրանից բխող քայլերին։ Բան Քոչարյան, կառավարության ծրագրից պարզ է դառնում, որ Հայաստանի անվտանգության ապահովման այդ ողջ համակարգում Ռուսաստանը ինչ որտեղ բնականաբար շարունակելու է, Ռուսաստանը հապ կշարունակելու են առաջնային դեր խաղալ, չնայած մենք բոլորս տեսանք, թե Ռուսաստանը եւ ՀԱՊԿ-ը ինչպես իրենց դրսեւորեցին եւ ապրիլյան պատերազմի ժամանակ եւ 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ որ գնդակոծվում էր նաեւ Հայաստանի Հանրապետության տարածքը, անվտանգության նոր ռազմավարությունը հնարավոր է, որ որակական առումով նոր տեղ հատկացվի այլ տերությունների հետ հարաբերություններին, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, թե ամեն ինչ մնալու է այնպես, ինչպես նախորդ 30 տարիներին։ Նախ ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունների կոնկրետ ձևաչափ մենք ունենք, եւ այդ ձևաչափում ունենք որոշակի ընդգերկվածություն։ Մի մոռացեք, որ նաեւ այդ ձևաչափի շրջանակում է, որ մեր խաղաղապահ առաքելությունները ունենք տարբեր հակամարտող, ուրեմն, տիրույթներում՝ Լիբանանում, հա, Աֆղանստանում, ու իհարկե հիմա Աֆղանստանում այլևս էլ գոյություն չունի։ Խնդիրը նրա մեջ է, որ մեր հիմնական գործընկերը Ռուսաստանի հետ մենք ունենք ռազմավարական գործընկերային հարաբերություններ, եւ դա գալիս է շատ հնուց, եւ մենք ունենք նաեւ թարմացված 49 տարվա համար հայ-ռուսական ռազմավարական պայմանագիր, որի շրջանակում է Ռուսաստանը մեր անվտանգային համակարգում ունի շատ կայուն տեղ եւ շատ անհրաժեշտ տեղ, եւ այսօր էլ հրադադարի պահպանման ռեժիմում նա ներկայացված է, երևի ներկայացված ամենամիակ եւ ամենամիջազգային մանդատ ունեցող կառույցն է, որը որ թե Արցախում, թե Հայաստանի սահմանների պաշտպանության մեջ ունի որոշակի ծառակշիր տեղ։ Մյուս կառույցների հետ կապված դրանք ըստ էության ցանկություններ են, բայց հաշվի պետք է առնենք, որ ՀԱՊԿ համակարգը Ռուսաստանի զինված ուժերը, իհարկե լինելով ՀԱՊԿ անդամ, դրանք դեռ ներդաշնակված չեն, որտեղ դուք հիմա ասում եք ՀԱՊԿ ինչու ամբողջ ծավալով չկարողացավ մասնակցի այս հակամարտության հետ կապված խնդիրների լուծմանը, ընդհանրապես չմասնակցեց, բայց մի մոռացեք, որ Ռուսաստանը լինելով ՀԱՊԿ անդամ ունի ծանրակշիռ մասնակցություն, եւ այստեղ խնդիրը որտեղ է։ Իհարկե ՀԱՊԿ անդամ այլ պետություններ կան, որոնք ինքներն էլ դեռ պատրաստ չեն, որտեղ այսպիսի իրողությունները դեռ երբեք չեն առնչվել։ Հիմա առնչվեցին, մենք դիմեցինք, պարզվեց, որ ՀԱՊԿ-ը դեռ պետքա դառնա այն կառույցը ռազմական, որը որ պետք է իրականացնի այն խնդիրները, որի համար ինքը ստեղծված էր։ Օրինակ ՆԱՏՕ-ն ինքը որպես ռազմական կառույց հստակ
ունի թե քաղաքական թե ռազմական կառավարման իր ձևաչափը եւ դրանով շարժվում է հապկանթան պետությունները ոչ միայն ազգային բանակների հենքի վրա են, այլ նաեւ միասնական կառավարման հնարավորություն են։ Հապկը դեռ պետք է ճանապարհ անցնի։ Մենք առաջինն էինք, որ դիմեցինք, բայց հիմա ավանստական դեպքերից հետո տեսակ, որ ուզի թե չուզի, հապկը պետք է արձագանքի նաեւ Տաջիկստանի եւ Ավանստանի սահմանում տիրող իրավիճակին իր մասնակցության վերաբերյալ։ Եվ դա չի ուշանալու, եւ դա նաեւ այսպես հայլային արտացոլումով ուզի թե չուզի գալու է նաև հապկնյուս անդամ Հայաստան-Ադրբեջան սահմանային խնդիրների լուծման մեջ, եւ ԶԱՍ-ի վերջին հայտարարությունը կապված որ Հայաստանի սահմանների խախտման հետ մեկտեղ իրենք խնդիր տեսնում են, պետք է դա զարգացնելով գնանք առաջ, այսինքն հապկն էլ դեռ կայանալու խնդիր ունի, բայց մենք առաջնահերթ հայ-ռուսական ռազմավարական համատանգային համագործակցության մեր հիմնական փաստաթղթի շրջանակում ենք հարաբերվում, եւ դա այսօր այնուամենայնիվ կարողանում է հրադադարի ռեժիմը պահպանելու խնդիրը պահել լուծման փուլում։ Շուտով կլրանանք 44-օրյա պատերազմի 1 տարին, եւ մինչ այս ընթացքում այդ թվում խորհրդարանում մի քանի անգամ այսպես խոսակցություններ են եղել, հայտարարություններ են հնչել բազմիցս, որ պետք է հատուկ հանձնաժողով ստեղծի այդ պատերազմի պատճառները ընթացքը քննելու համար։ Ռուսաստանյան շատ հայտնի վերլուծական կենտրոններից մեկը, ռազմավարությունների եւ տեխնոլոգիաների վերլուծության կենտրոնը, հատուկ ուսումնասիրություն է անցկացրել 44-օրյա պատերազմի վերաբերյալ եւ մի շարք հետեւությունների են հանգել, ձեր թույլտվությամբ ես ներկայացնեմ։ Իրենց կարծիքով հայկական կողմի պարտության հիմնական պատճառները դա հակաօթային պաշտպանության համակարգի հետամնաց լինելն էր, 94 թվականից ի վեր զինադադարից հետո պաշտպանական գծերի փաստորեն անփոփոխ մնալը, այսինքն ինչ կառուցվել էր 94 թվականի զինադադարից անմիջապես հետո, ամրությունների նկատի ունեն հրամանատարական կետերը, նախորդ փաստորեն 26 տարվա ընթացքում չեն փոխվել։ Իրենք նաև այսպիսի տվյալներ են ներկայացնում, որ վատ կոորդինացիա եղել զորամիավորումների միջև, ադրբեջանական ուժերը պատերազմի առաջին օրը ոչնչացրել են հայկական հակաօթային պաշտպանության համակարգի 60%-ը, հրետանու 40%-ը, նաև այսպիսի տվյալներ են վերում, որ հայկական ուժերը խոցել են սեփական Su-25 ինքնաթիռներ 4 նման ինքնաթիռ և 1 մի 8 ուղղաթիռ։ Հան Քոչարյան, Հայաստանի նախկին իշխանությունների հաստին շատ է հնչել քննադատություն, որ ինչու բանակը, պետությունը չեք նախապատրաստել պատերազմին, բայց 2018 թվականի մայիսից ի վեր Հայաստանը ունի նոր ղեկավար, վարչապետ Նիկոլ Փաշինյանը, եւ մինչեւ սեպտեմբերյան պատերազմը մոտավորապես 2.5 տարի ժամանակ է եղել։ Ինչու պետք է հայկական զինված ուժերը նման կերպ կռվեին, Հայաստանը նման պայմաններում կռվեր։ Որովհետեւ դուք շատ ճիշտ նշեցիք, 2.5 տարի, եւ դրան գումարած եւս 20 տարի, որ այդ պատկերն է մեզ փոխանցվել։ Եվ այդ պատկերը ինչու այդպես փոխանցվել, որովհետեւ ինքը խորքային ուսումնասիրման իրոք կարիք ունի։ Ես մեր հանձնաժողովը 14-40 թվականի 40-օրյա պատերազմի ուսումնասիրության ժամանակ առնչվեց այնպիսի բացահայտումների, որը իհարկե մենք չկարողացանք հրապարակել հասարակության համար, բայց ինքը հասանելի եղավ պետական կառույցների եւ ազգային ժողովի համար։ Եվ այսօր էլ շատ լավ կլիներ, որ այսօրվա մեր ընդդիմությունը ներկայացնող քաղաքական ուժերը գնային եւ կարթային եւ ծանոթանային, բայց պարզվում է մինչեւ հիմա ծանոթացած չեն։ Նույն պաշտպանության նախկին նախարարը, որը 8 տարի կառավարել է մեր Հայաստանի Հանրապետության պաշտպանական գերատեսչությունը եւ 7 տարի պաշտպանության բանակը, իր վերջին հարցազրույցներից մեկում խոսում է, որ այդ հանձնաժողովը պետքա չստեղծվեր, այդ հանձնաժողովի եզրակացությունը վատն էր, չնայած որ ինքը չի կարթացել։ Պարոն Օհանյանը ոչ միայն պետքա կարթացած լիներ, ինքը մեկ վարկյան պետքա չապաղեր։ Ավելին, խոսում է, որ հանձնաժողովի անդամները, հլը պատկերացրեք, ովքեր էին դրանք, բայց 5 ժամ այդ իր նկարագրած ովքերին շատ հանգիստ պատասխանում էր հարցերին, եթե նրանք ովքեր էին, ոչ մոգ իրեն չէր արգելում, տեսներ, որ ընտեղ այլ իրավիճակը, դուրս շրխկացները դուրս գար, բայց ինքը մնաց խելոք եւ պատասխանեց բոլոր հարցերին, որը հնչեցվում էր այ իր կողմից անընդունելի հանձնաժողովի անդամների կողմից, եւ չեմ ասում այլ տեղեկատվություն եւս, բայց դա մի չի խնդիրը։ Նախ մենք պետք է կարողանանք ամեն մեկը իր պատասխանատվության չափով, ոչ թե սկսեն ասել սա է մեղավոր, նա մեղավոր չի, այն ինչ որ ներկայացրել է այդ հայտնի վերլուծականը, ձեզ ասեմ, 90%-ով ճշմարտությունը բացառությամբ մեկ թվի, ոչ թե հրետանու 40%, հրետանու 60%+ նա ոչնչացվել առաջին օրը, առաջին օրերի ընթացքում
ոչ միայն հակոթային պաշտպանություն, ավելին, առաջին օրը նաև հրթիռներից մեկը մտել էր պաշտպանության բանակի հրամանատարի կառավարման կենտրոն։ Առաջին օրը։ Առաջին օրը, դա նշանակում է, որ շատ էֆեկտիվ աշխատել են իրանց հետախուզությունը, ոչ միայն ռադիո հետախուզությունը, գործակալական ցանցը, իրենց ամբողջ համակարգերը, իհարկե Թուրքիայի ակտիվ օժանդակությամբ, շատ բնական բան է, ուրիշ բան, մենք ինչ ենք դրան հակադրել, տարիներ շարունակ, ես միշտ ասում եմ, որ մենք այս պարտությունը կերտել ենք հոկտեմբերի 27-ից սկսած։ Շատ լավ, իսկ 2.5 տարի ձեր իշխանությունը ժամանակ է ունեցել, ինչ է արել։ 2.5 տարվա ընթացքում մեր իշխանությունը փորձել է արդիականացնել հակոթային պաշտպանության համակարգերը, այսինքն ձերկաբերի տոր համակարգեր, ասականները, որը վիճելի է, ընդհանուր վիճելու են, լավ է, վատ է, բայց այն ինչ որ մարտական խնդրի մեջ ինքը օգտագործվեց։ Բայց ինչի մենք չունենք տոր համակարգերը ավելի շուտ։ Երբ որ 16 թվականի պատերազմից հետո նաև այն ռազմավարությունը սպառազինության ձեռքբերման ըստ էության մնաց այն տրամաբանության մեջ, որ պետք է շարունակենք մտածել քիչ գումար ծախսելով, երազենք մեծ մարտական խնդիր լուծելու մասին, այնպես չի լինում։ Դուք նայեք ինչպիսի գումարներ էին ծախսում եւ ինչպիսի բանակ կառուցեց հակառակորդը, մենք դրան համահունչ պետք է քայլեր պլանավորենք, այսինքն մեր դոկտրինը նախկին, որը այդպես է 15 թվականից չեր փոխվել։ Իրենք անթատ պետքա փոփոխությունների ենթարկվեն, որտեղ պաշտպանության նախարարի գլխավոր շտաբի փոփոխությունների հետ մեկտեղ պարտավոր է ռազմական դոկտրինի եւ պաշտպանական ուրեմն պլանավորման ամբողջ համակարգը ներկայացնել նոր քաղաքական իշխանությանը, բայց դրանք տեղի չունեցան, եւ տեղի ունեցավ շատ ավելի ուշ։ Հիմա այստեղ ինչու էր այդպես, ինչու այդպես չէր, ինչու էին առաջնագծի ինժեներական մերկահավորումները այդ վիճակի 94-5 թվականների վիճակի։ Բայց երբ որ մենք առաջի կահավորումը արեցինք Արցախում, եւ այդտեղ եւ Արայիկ Հարությունը եւ մնացած բոլորը ֆիքսում են, որ այդտեղ ոչ մի մարդկային զոհ մենք չենք ունես, այդ միակն էր, որ ասացին կառուցենք։ Եվ պետք է ամբողջ առաջնագծի այդպիսի կահավորման տակ լիներ, որտեղ զինվորը պետք է լիներ շատ պաշտպանված օդից և հերհար հերետանոց։ Բայց 2.5 տարում ինչու հաջողվեց մեքենակետ։ Հիմա նայենք 2.5 տարվա ընթացքում ծախսերը եւ բանակի վրա իրականացված ծախսերը, նայենք մնացած տարիների ծախսերը եւ դրանց համաչափությունը։ Եթե դուք կտեսնեք, որ նախկինում պարզապես այդ ցանկությունը չեն ունեցել, դրա համար բանակը հայտնվել էր անտարբերության տիրույթում, դրա համար բանակի կառավարող ղեկավար անձնակազմը ավելի շատ օգտագործում էր քաղաքական նպատակների համար, եւ ինչեւ վերջել ունի Գասպանի այդ հայտնի հայտարարությունը մեր զինված ուժերի բարձրագույն սպայակազմի նաեւ մասնակցությամբ, խոսում է այն մասին, որ բանակը վաղուց քաղաքականացվել էր, եւ բանակը փոխանակ կենտրոնանալ իր մարտական խնդիրների լուծմանը, բանակը մցրել են կոռուպցիայի մեջ, զինվորականությունը փոխանակ կենտրոնանացնեն բանակի կառավարման խնդիրների մեջ, ավելի շատ կենտրոնացրել են գնումների համակարգը կառավարելու մեջ։ Եվ արդյունքում ունեցանք դա, եւ 44-օրյա պատերազմը այդ վեճը նախկինների եւ նորերի ավարտեց։ Նախկինների ժառանգությունը այս պատերազմի արդյունքով վերջանում է։ Այ հիմա նորերը մենք պետքա կարողանանք այն բանակը ձևավորենք այն նոր ռազմավարությամբ, որը որ պետքա մեր ամենատնային համակարգը դարձնի այնպիսին, այնպիսի կառավարելությամբ, որ մենք կարողանանք դիմակայենք, չնայած արտաքին քաղաքական վեկտորը գնալով ուժեղանում է, եւ մեր հարևանների հետ նաեւ խոսելուց սկսած մենք կարողանալու ենք, պետք է կարողանանք արդեն բալանսավորենք նաեւ այդ ռիսկերը եւս, որովհետեւ կրակում են վերջի պահին, երբ որ այլևս խոսելու էլ ոչ մի բան չկար։ Հիմա պետք է ասեք, որ բանակցային գործընթացը, հիմա մեղադրանքները կան, դեռ 90-ականների ճիշտ են գնացել, սխալ են գնացել, մենք գնացել ենք ոչ թե այդ տարածքները մեր անվտանգության այդ համակարգը պահելու եւ հետագայում դրանց հենքի վրա կարողանալու անվտանգ դարձնել Հայաստանի հարավային սահմանները, ընդհանրապես Հայաստան-Ադրբեջան սահմանները, այլ մենք բանակցել ենք այդ տարածքները պահելու, բայց անթալ ժողովրդին ասել ենք, որ դա այն տարածքներն են, որը փոխանակման ենթակա չի։ Միշտ խոսել ենք փոխշահավետ փոխանակումների կամ ինչ-որ ձևաչափերի բանակցային, բայց բանակցությունները այնուամենայնիվ մտել էին փակուղի, այդ փակուղի մասին հենց ինքը Սերսաքսյանն է խոսել։ Հիմա ապագայում ինչ ենք անելու։ Ապագայում պետք է կերտենք այն ավանդանգային միջավայրը, որտեղ մեր սահմանների պաշտպանությունը եղած իրողությունները հաստատելով նաև մեր սահմանային երկարություններն են մեծացել, բայց դա նշանակում է անցնել շատ ծանր փուլ դեմարկացիոն եւ դելիմիտացիոն այդ process-ները, հստակեցնել սահմանները եւ ձեռնամուխ լինել նոր ինժեներական կառույցների ձևավորմանը, թիկունքում ունենալով այն բանակը, որի մասին խոսվում է կառավարության ծրագրի մեջ։ Այ ես ուզում եի հենց այդ մասին հարցնել ձեզ։ Կառավարության ծրագրի համար
կառավարության ծրագրի համաձայն Հայաստանը պետք է նոր տիպի զինված ուժեր ունենա, ավելի շարժունակ, ավելի այսպես մոբիլ, ինչպես նշված է ծրագրում պատերազմի 5-րդ սերիա, ավելի ինտելեկտուալ, ինչպիսի բանակ, բայց մյուս կողմից հանրությանը շատ քիչ տեղեկություն է ներկայացնում, հասկանալի պատճառներ կան իհարկե, բայց այնուամենայնիվ ինչ կարող ենք ասել, Հայաստանը, Հայաստանի իշխանությունները ժամանակակից բանակ, ճիշտ կառավարմամբ, էլիտար սպայակազմով, բարոյական նկարագիր ունեցող էլիտար սպայակազմով, առանց անտարբերության դրսևորման, եւ մենք պետքա դասեր քաղենք մեր հաղթանակների նախկինում ոնց եղավ, շատ ավելի ծանր պայմաններում, շատ ավելի նույն սպառազինության բալանսը, եթե նայեք 90-ից 94 թվականներին խայտառակ պատկեր կտեսնենք, բայց ընթացքը բերես նրան, որ մենք արագ ձևորեցինք կանոնավոր բանակը ճիշտ կառավարման համակարգ ներդնելով այդ բանակի մեջ, բայց կառավարիչները մենք կարողացանք հավաքագրենք աշխարհով մեկ եւ բերենք Հայաստան։ Հիմա մեր կառավարիչների ինստիտուտը, մեր կրթական բազան բավարարում է այդտենց ամբիցիոզ ծրագիր լուծելու համար, այսինքն մենք պետք է ստեղծենք կառավարման համակարգ ստեղծելու համար պետք է կրթական մակարդակից սկսենք, ռազմական կրթության ասպեկտը պետք է բարձրացնենք, այդ կրթության բանը բարձրացնելու համար մենք պետք է նայենք նաև մեր ազգության հայ ինձ զինվորականությունն ենք աշխարհում եք, որտեղ 90-ականներին մենք կարողացանք մեկտեղել այդ ամբողջ ներուժը բերել Հայաստան, հիմա էլի ունենք եւ այդ կառավարիչները, որոնք այլ պետությունների բանակներում գուցե նաև հասել են բարձունքների, նրանք պետք է մի պահ գիտակցեն, գան Հայաստան եւ մեզ օգնեն այդ ապագա բանակի կառուցման հարցում։ Պարոն Քոչարյան, մեկ տարի անցել պատերազմից, ինչ կոնկրետ քայլեր են արվել ձեր ասած նոր բանակը կառուցելու համար։ Ասեմ, որ գիտեմ, որ մշակվում է այն ռազմավարությունը, գլխավոր շտաբ, պաշտպանության նախարարություն, այդտեղ էլ խնդիր ունենք։ Այդ կառավարման մեջ, այսինքն վերևի մակարդակում, հետո քիչնեն սորաբաժանումների մակարդակ, իհարկե այդ աշխատանքները վերջնական ծրագիրն է մշակվում, ոչ միայն ծրագիրը նաև ընթացքի մեջ է, եւ այդ ծրագրի որոշակի դրույթներ պետք է ունենան օրենսդրական ապահովում, եւ դա ասպես թե այնպես պետք է քննարկման փուլը տեղափոխվի ազգային ժողով, եւ ազգային ժողովը պետք է պատրաստ լինի ոչ միայն ներգրաված լինի ծրագրերի իրականացմանը, այլ նաեւ իրականացնի լուրջ վերահսկողական դերակատարում, որպեսզի անշեղորեն դա դառնա իրականություն, բայց իրականություն որպեսզի դառնա, պետք է մարդը, այն մարդը, որը որ պետքա կառավարի ապագա բանակը, նա պետքա պատրաստես այդ մարդուն եւ տաս հնարավորություն այդ կառույցները կառավարելու համար։ Օգոստոսի վերջին Մոսկվայում անցկացված Արմիա 2021 ռազմաարդյունաբերական ցուցահանդեսի, այսպես ավարտին հայտարարվեց, որ Հայաստանը սպառազինության մատակարարման պայմանագիր է կնքել Ռուսաստանի հետ, դրանից շաբաթներ առաջ երբ որ Մոսկվայում էր Հայաստանի պաշտպանության նախարարը, հանդիպեց ռուսաստանցի իր գործընկերոջ հետ, Հայաստանի պաշտպանության նախարարությունը այսպես կարճ հաղորդագրություն տարածեց, թե Շոյգուն Դաշյունն է նվիրել Հայաստանի պաշտպանության նախարարին եւ ասել, որ կարելի է համարել, որ սպառազինությունների մատակարարումը սկսված է Հայաստանին։ Հիմա շատ է խոսում, որ Հայաստանը պետք է փոխի սպառազինությունները, նոր սերնդի սպառազինությունների անցնի, պաշտպանության նախարարը կարծեմ ասաց, որ մենք այլևս 5 սպառազինություն չենք գնելու։ Հիմա մենք կարող ենք ասել, որ Ռուսաստանից Հայաստան այդ սպառազինությունների մատակարարումը սկսվել է նոր մեծ մասշտաբային մատակարարում, ինչպես օրինակ 90-ականներին էր։ Նախ մենք պետք է կենտրոնանանք, թե ինչպիսի բանակ ենք ուզում եւ ինչ սպառազինություն։ Այդ Դաշյունի պատմությունը, միշտ Դաշյունն նվիրել են, մենք Կանյակ ենք նվիրել, չգիտեմ, կամ ուրիշ բանակ ենք նվիրել, Վանոս Երեգդեղյան օրինակ Նուշկովին առուցի ձագեր նվիրել։ Հիմա այդ նվերները ընդունված են այդպիսի հարաբերությունների կամ շփումների ընթացքում։ Դաշյունը չի խնդիրը, խնդիրը մեր ռազմավարական հարաբերությունների մեջ պետք է տեսնենք, և այդ հարաբերությունները ինչպես է արտացոլվում տարածաշրջանային ամբողջական անվտանգության շահերի դիրույթում, եւ եթե այդ շահերը ըստ էության բալանսավորված են, դու պետք է կարողանաս նաեւ քո գործընկերոջ հետ իրականացնես ամեն գործողություններ, որոնք կառնչվեն սպառազինությանը, կադրերի պատրաստմանը, բնականաբար այդտեղ մենք միայն Ռուսաստանի հնարավորությունները չի որ պետք է կարողանանք օգտագործելի դարձնենք մեր նպատակների համար, որտեղ նաև Ռուսաստանը իր կադրերը, որոշակի կադրեր պատրաստվում է այլ նաև ռազմակրթական համակարգերում, եւ այնպես որ այստեղի մեր համագործակցությունը կարող է լինել շատ տրամաբանված եւ ներդաշնակված։ Իհարկե Ռուսաստանը մեր ավանդական համակարգում սկզբում հաղորդման ես ասացի ամենակարևոր գործընկերն է։ Հիմա ինչքանով կարող ենք մենք այդ ճանապարհը ճիշտ նաև մեր շահերը հաշվի առնելով, նաև Ռուսաստանի
աշխարհակահական շահերը հաշվի առնելով կարողանանք ճիշտ ընկալում ունենանք եւ կարողանանք ստանանք այն, ինչը որ մեր անհրաժեշտ է։ Դա միայն սպառազինությունը չի, ելեմ ասում, դրանից ավելի կարևոր նաեւ գտնել այն կրթական համակարգերը, որտեղ նաեւ կադրերի պատրաստման խնդիրը պետք է լուծենք։ Նախկինում մենք այդպեսի խնդիր լուծում էինք նաեւ Հունաստանի կրթական ռազմական ինստիտուտներում, Ռուսաստանը շատ ավելի ընդգրկում եւ մեր շատ զինվորականներ ակադեմիական կրթություն ստացել են Ռուսաստանում եւ այդ ակադեմիական կրթությունները այնպես չի, որ իրենք հետ են մնացել ՆԱՏՕ-ի ուրեմն մոտեցումներին, բայց ՆԱՏՕ-ն ունի մեկ այլ առավելություն, նա ունի շատ առաջադեմ տեխնոլոգիական հնարավորությունները դեպի բանակ մտնելու եւ լոկոմոտիվը անվտանգության համակարգերի միջոցով տնտեսությունը առաջ տանելու նաև ծրագրեր, եւ այդպես անում են բոլոր երկրները եւ բոլոր առաջադեմ երկրները, որտեղ ըստ էության իրենք այդ խնդրի մեջ տեսնում են գիտությունը, կրթությունը եւ որպես կանոն դա է, որ ժամանակակից բանակի հիմքն է հանդիսանում։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրն էր ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, կհանդիպենք։